Բարև։ Դու գտնվում ես Հայ Free Fire ալիքում եւ մենք այսօր շարունակում ենք մեր Free Fire-ի կոնտենտը։ Մենք իրար հետ այսօր անում ենք մի challenge, ու մենակ ես եմ խաղալու, դուք նայելու եք։ Ես որ մի challenge եմ անելու, որ փորձենք top 1 չէ, որովհետև իմ մոտ շատ ուժեղ խաղացողներ են, ես չեմ կարող ասել top 1 անեմ։ Փորձելու ենք խաղանք, մինչև երկար մենք շատ մնանք էլի խաղում, խաղում ենք մենակ Յումպիկով ու Սկառելով։ Ну, կապ չունի Սկառ էլ ալնելու թե ինչ, կոնկրետ Սկառով։ Ալիքում, իմ ակաունտում մի քանի ավելացումներ կան, ну, ոնց որ սկլադի հետ եմ էլի, ու մի քիչ զենքեր ունեմ ավելի շատ սկին, հիմա այս AK-47-ի սկինը, մեկ էլ հետո արդեն, եթե ուզում եք նորից աբզորի վիդեո լինի, էդի բան 30 լայքից վաղը կամ չգիտեմ երբ կանեմ։ Խաղալու ենք մենակով, ռեյտինգ ու դե չեմ կարող ասեմ որ աշխարհը, որովհետև ռեյտինգն է ասելու։ Եթե չկարնանք շատ երկար մնանք ռեյտինգում, մի հատ է խաղանք որ ռեյտինգ, հետի ուղղակի նենց էլի, սենց ուղղակի խաղանք, բայց այսօրվա challenge-ը կայանում է նրանում, որ խաղալու ենք մենակ ԿՊ ու այդ զենքերով։ Գնացինք ժողովուրդ ջան, շատ ձեր գլուխը չտանեմ, հենց արդեն խաղը սկսվի, այդ վաղ ես կմիանամ արդեն ձեզ։ Ժողովուրդ, ոնց որ այս անգամվա խաղացողները այդքան էլ ուժեղ խաղացողներ չեն։ Կփորձեմ մի քիչ երկար մնալ խաղում, ну, ես կարամ իրանց բոլորին էլ հաղթեմ։ Ուղղակի տենց ոնց ասեմ, ես այդքան շատ լավ խաղալ չգիտեմ էլ իրենց ուժեղ, ոնց որ սովորական նենց էլի։ Եկեք, այս մի մարդը, արես ոնց անհետացավ էլի հայտնվավ։ Լավ, այդ նույն չի հետաքրքրում։ Ինչ է ստապում, արա, է։ Խաղում ենք Next Era աշխարհում ու արդեն մի երկու շաբաթ կլինի, որ այս աշխարհը չի գցե ինձ, միշտ ընկնում ա կամ Բերմուդի, կամ էլ ընկնում ա Սոլարը, այս թազա աշխարհը։ Չենք խաղացել այս աշխարհում, Next Era, մեկ էլ բանը, Կալախարի աշխարհում չենք խաղացել արդեն երկու շաբաթ, աչինս Կալախարին մի ամիս կլինի, որ չեմ խաղացել, вообще այդ աշխարհ չի գցում, կամ այդ աշխարհն են ջնջել, ես չգիտեմ։ Մի խոսքով տեղյակ չեմ, այս խաղը վերջացնենք, անպայման կնայեմ։ Իջնելու ենք պլոշեց, մի քիչ հեռվացանք, բայց դե։ Ի դեպ, հա, ով որ իմ վիդեոները նայում ա, ու խաղում ա Free Fire, մատ ինձ ասեք, այս բանը, այս սկեյթը հանել եք, մեկ էսա ցույց կտամ, այս բան, այս սկեյթը, մեկ էլ այն էմոցիան է, որ սելֆի ալնում, ես երկուսն էլ հանել եմ, հիմա ցույց կտամ։ Այդ սկեյթը ու այս էմոցիան։ Այդքան հաջող չի իմ ակաունտից իմ ամենասիրած էմոցիան, մի րոպե, իմ ամենասիրած էմոցիան էս ա, որը որ վատերին ա, որ ինքը, արա ինչ են, հա, ժամանակավոր ա, դժբախտաբար ինքը ժամանակավոր է այդ էմոցիան։ Ну, հիմա կասեք, ինչ ես սենց, ինչ ես վեկալեր պարաֆալ ու XM8, եթե խաղում էինք Յումպիկով ու Սկառով։ Ասեմ խեն վեկալ է, որովհետև մինչև գտնելը գոնե սրանցով գոյատևենք, մինչև բան, մինչև գտնենք Յումպիկ ու Սկառ։ Ահա, մեր ընկերը մեզ կոպեկ ա ուղարկում, էշի անկապ սմայլիկ։ Արժի մենք իրան մատ բարևենք։ Ահա, այս սումկա ուտենք։ Հենց հիմա դեմս մատ մարդ կա, ունտեղ բրոնի ժիլետ ա ցույց տալի։ Հենա, հենա, դե թռվռում ա։ Քանի ինքը մեզ չի տենում, արժի այսենց էթալ։ Կամ մտնել էս տան մեջ տենանք ստե։ Ястреб, ստե դռա բա մագիոտ, չէ, մագիոտ չեմ եկալ ճիշտ է։ Մագիոտը իմ սիրած զենքն է, բայց դե։ Առաջկա մագիոտ կա։ Ահան։ Ստե երրորդ ուրովեն 50 կա, որ մենք արդեն ունենք։ Սա գալիս է ստե։ Արա սա շքիս բոտ է։ Կամ իմ նման սովորական խաղացող։ Ախպեր, ճամփեն չես գտնում ելնես վերև։ Հենա, հենա։ Գիտի մենք հարիֆ ենք։ Արժի պարաֆալը փոխել այնպես օրկով։ Ախպեր, էսի դեբիլ ա, թե ինձ ա թվում։ Վախ, սենց բանի։ Մենք քանդենք։ Այո։ Արա, վախտս բերես գլուխ տվեցի։ Չէ, իմը պարտվել էի արդեն ու վիդեոս անկապ հարամ ելներ։ Մտնեինք Հավայի, բոռեցինք, խաղայինք։ Ստե, արա էսի սնայպերի պատրոն է, սա ինչ-որ մեկը մեռել է, իրա բանն է, լութ բոքսն է։ Մոտակայքում ուրիշ մարդ չկա, ստե տենանք էլ ինչ են կարում։ Ստե մաքրենք լուտը։ Մենք ունենք ամեն ինչ էլ ունենք։ Ոչ մի բան մեզ պետք չի։ Արժի արդեն էդ ալ ստե, բայց պետք է բան չկա։ Այս իվեկալ ենք ու կաստված եթանք։ Այնպես առքի պատրոն։ Ուֆ, արա սունկես տեղ, սունկես մեջ մենակ ես չկամ։ Ինչքան ցելի ստենց որտեղ էինք իջե մի րոպե, արդեն մոռացա։ Հա, ճիշտ է, մենք պետք է իջնենք պլոշից, բայց իջել ենք ստրոյկա։ Ու ցելի այդ ստրոյկեն մաքրե դուրս եմ եկել, այդ ցելի լուտը սունկ է սա։ Բայց էս արա կայնի, էսի որտե դնենք, հա, այս։ Արա դնել ստե, որտեվ կաղա զնամ գրանատ վեկալ եմ, օրինակ խանգարի, էլի։ Արա, դե ավտո կար, մոռացա վեկալ եմ, բայց ոչինչ։ Ինչ արժի առնել էս կոպեկներով։ Ժողար, եկեք մի հատ բան ասենք, ով որ նայում է այս վիդեոն, մի հատ կոմենտներում գրեք, որն ա ձեր FF-ի, եթե խաղում եք FF, որն ա ձեր FF-ի ամենաչսիրած ավտոն, իմը AS-ի։ Հավայի ծախսեցինք փողերը, ոչինչ։ Արա մտցել է սրա սիգնալը։ Էսի են բան, էսի ոնց են հնդկական տաքսիներն, այս է տաքսուզնակը, բայց հա, էս ասի ուրիշ բան ա վրան գրած։ Պիտա, որը մեզ պետք չի։ Ու եթե խաղում եք FF, մատ գրեք, քանի տարի եք խաղում կամ ինչքան ժամանակ, եթե տարի չեք խաղում, կամ քանի ամիս, կամ չգիտեմ, մատ գրեք, էդ է գրեք։ Մի խոսքով, կոմենտում լիքը բան եք գրելու, որն ա ձեր FF-ի ամենաչսիրած ավտոն, քանի, ինչքան ժամանակ եք խաղում FF, հետո էլ չեմ հիշում դե ինչ եմ ասել։ Արա խաղը մի քանի րոպե է, 9 րոպե, 9 րոպեից էն 2 րոպեն չենք հաշվում, որովհետև բան, բարևեցինք, խոսացինք, չգիտեմ։ Այսինքն հա 7 րոպե, 7 րոպե, եթե հիմա բոտ ելնեին, չէ՞, սաղ 7 րոպեում հազիվ մի 2 րոպե մեռած ելներ։ Բոտեր իրար չեն կարող նորմալ սպանեն, բայց հիմա սրանք որ իրական խաղացողներ են, իրար կդրում են, ոչ թե սպանում, մորթում են իրար։ Օրը ոնց չհասցրեցի, մտ կպնեմ։ Արա, էսի կամաց կամաց մոտիկ անում է մեզ, էսի մեր համար վատ ա։ Այս կյանք չի տա, արա, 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 մտ ստենա, ստենա, արա, ստենա, այսենց։ Վախ, արա ոնց գլուխ կպցրի է։ Հələ լավ, ոչինչով։ Արա պլյուս 30-ից ավել։ Մոլոդեց։ Լավ ժողովուրդ, որ վիդեոն այսքան կարճ չտևի, կարճ եմ ասում, կարճ չտևի, ավել լավը խաղանք բոռեցինք։ Մի հատ ջեքփոթ։ Երկու հատ ջեքփոթ դաժե։ Ախպեր կներես, մենք վիդեո ենք նկարում, չենք կարող ընդունենք դրուկդ։ Ստե ինչ-որ բան ունենք ֆեկալելու։ Չէ, ստե ինչ կարանք ֆեկալենք։ Ախպեր, մենակ խնդրում եմ, բոռեցինքս փակած չլինի այսօրվա երրորդ անգամ։ Ան, չէ, փակ չի բոռեցինքս, էդի մեր համար շատ-շատ լավ է։ Ժողլը, ասեք տնամ ստից ինչ արժի առնել։ Հələ գրեք տնամ ինչ եք ուզում որ առնեմ։ Ու ես անպայման հաջորդ վիդեոյում կառնեմ, հաջորդ վիդեոն թե աբզորի վիդեո լինի, կառնեմ։ Մտածում եմ մի շատ երկար ժամանակ հավաքեմ, էսի առնեմ, որտեւ էսի շատ լավն է։ Ու ժողովուրդ, նայեք, ճիշտ է մեր Ալիք YouTube-ի Ալիքյանը հայ Free Fire-ը, բայց մտածում եմ արժի բացի Free Fire-ի կոնտենտից մենք նկարենք ուրիշ խաղեր։ Եթե ուզում եք, կարամ հաջորդ խաղը, հաջորդ վիդեոյում խաղամ PUBG Mobile, կամ եթե ուզում եք, կարամ խաղամ Grand Criminal Online, եթե իհարկե գիտեք այդ որն է։ Կարամ խաղամ Roblox, իհարկե, եթե նորմալ խաղ լինի Roblox-ում, բայց չեմ կարծում։ Եթե ուզում եք, կարամ խաղամ Minecraft, մի խոսքով, մի րոպե նայեմ ինչ խաղեր կա իմ հեռախոսի մեջ ու միանամ ձեզ։ Ահա, ժողովուրդ, ես կարամ խաղամ PUBG Mobile, Grand Criminal Online, Hill Climb Racing, Roblox, Minecraft, դե մեր իհարկե մեր սենց պաշտոնական կոնտենտը Free Fire, ու եթե արդեն են շատ ակտիվ ալիք լինի մեր ալիքը YouTube-ի, կարող արդեն նկարեմ վլոգներ կամ, օրինակ, ասենք չելենջներ, բայց ոչ խաղում էլի, սենց իրական կյանքին չելենջներ անենք, չգիտեմ։ Բայց էդի արդեն շատ երկար ժամանակ հետո, բայց եթե ուզում եք, կարաք կոմենտներում գրեք ինչ խաղ խաղանք, որ խաղը ավելի շատ գրած լինեք, այսինքն որ խաղը ավելի շատ, մի խոսքով քվեարկություն է թվում, որ խաղը ավելի շատ գրեցիք, այդ խաղը խաղալու ենք հաջորդ վիդեոյում, որ հաջորդ վիդեոն կամ վաղը, կամ մյուս օր, ոչ շատ ուշ։ Այս իսկ հիմա առանց երկար բարակ խոսալու, ինչա իմ բոռեցինգը Զալատո 3, եթե իմ բոռեցինգը պլատինա 5 էր։ Հա, նոր սեզոնը իջացրել է մեր ռանգը, հասկացանք։ Թե չէ հիմա ինչ Ժողը մի րոպե։ Ժողովուրդ, ես հիմա չգիտեմ իմ ձայնը լսվում ա թե չէ, բայց եթե լսվում ա, էդի լավ ա, իսկ եթե չի լսվում, դուք խաղը կտենաք, իմ խոսքերը կտենաք արդեն, ոնց ասեմ, դուք իմ ինչ որ խոսալու է, էդի ես կգրեմ էկրան, էդի երևալու է գրած էկրանի վրա։ Տենց ասում էլի։ Ի։ Որ ես ինչ ձև խաղացի։ Ասենք խի էի գնացեք կպե կրակում ոտին։ Արա մի քիլ ընդամենը։ Հալա։ Դե քանի որ հիմա ռանգս իջեցրել ա, ուստե սաղ բոտ են։ Սեզոնն է փոխվել ա, մենք կվեկալենք ձիգել։ Ու սենց, չգիտեք։ Ձիգելով սա սաղին գլուխ կծակեմ։ Սենց կպցնեմ գլուխները ծակվի։ Իր գլուխ։ Իսկ գլուխ չի կպնում։ Այլև կարևորը միակ կպցրել եմ։ Ժողովուրդ, իմ ձենը ինձ թվում է լսվում է, որովհետև ես փակել եմ գալասավոյ չաթը ու փակել եմ բոլորի ձենը, որ ոչ եթե ինչ-որ մեկը խոսար, ասենք չլսվեր։ Դա եթե չի խոսում, մեկը իմ ձենը փակվելու էր, որովհետև եթե զվուկը բացած է, ու սրանք բոտ են, չէ, բոտ չեն, որովհետև եթե զվուկը բացած է, իմ ձենը հաստատ չէր լսվելու, բայց հիմա սաղ փակել եմ, հուսով եմ լսվելու է իմ ձենը։ Արա պահել եմ գլխին, գլուխ չի կպնում։ Տրոպե չի կպնում։ Չգիտեմ ինչ է կատարվում իմ FF-ի հետ, կամ իմ FF-ից է, կամ ես չեմ կարող նորմալ խաղամ։ Հələ մի րոպե, արա, էս ինչ է կատարվում իմ հետ։ Այ։ Կամ չնայած իմ զենքերից է։ Ձիգելով որ կրակում եմ, կարող է գլուխ չի կպնում։ Ա, լավ, արդեն ներվայնացա ես։ Ես խփեցի։ Ես ուր, ես ոնց խփեցի, ես չճոգեցի։ Արա, վայ չել, ոչ մեկի չեն խփել, մի րոպե։ Երկու հոգու են խփել։ Սասի արդեն խաղը պրծել ենք։ Հələ չի։ Էդ իմ քիլն էր, խիտ արար, հə? Այ ուր կալ։ Չաղոմա դրա իրան ուր կալ։ Արա թե ես եմ սխալ, հա, Ուրալ։ Ես ինչ ելավ։ Այսինքն ես առաջի դեմքից։ Ի։ Կամ երրորդ դեմքից, չգիտեմ։ Դե ես եմ ամենալավը խաղում։ Արա այսքան հա 4-0 հաղթեցինք պլյուս 16 ու մի աստղ հազիվ։ Արա ինչ սիրուն ա։ Հələ մի րոպե, ժող, էս ինչ սիրուն էր loot box-ը։ Թե էս ավելի սիրուն ա։ Որ չէ, էս ավելի սիրուն ա։ Հա, թազա բոյարպասը մի քիչ ենք loot level ենք, բայց այն անցած բանը, բոյարպասը։ Մենք այստեղ ենք, դե էսի բանով ա երևի։ Արդեն բոյարպաս պրեմիումով ա։ Լավ ժողովուրդ, բոռետինգը հաջող ստացվավ, որտեվ բոտ էին սաղ, իսկ կբռետինգը այդքան էլ հաջող չստացվավ։ Ճիշտ ա, պլյուս 36 ու մի քիլ, բայց դե դի կապ չունի։ Դուք գտնում եք Հայ Free Fire ալիքում, չենք վարանում լայքել և բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի խաղանք ուրիշ խաղեր։ Ձեր հետ էր ալիքը, ցտեսություն։